Շնորհավորում եմ բոլորիս 2020 թվականը։ Ցանկանում եմ, որ այս տարի արտերն ու դաշտերը լիքը խոտ լինի, կովերը լավ կատ տան, հավերը ածեն անկախ եղանակային պայմաններից։ Նինա ջան, հերիքը էլի աշխարհը ձգտում են նիհարելու, գոնե 2020-ին նիհարես, այդ մայոնեզով օլիվիեն հետ ինչ ես անում։ Հա, բայց ես մենակ գարոխն եմ ուտում։ Եվ նրանց նոր տարին, ովքեր խմիչքները չեն խառնում և բոլորի տանը նույն բանից են խմում։ Նրանց նոր տարին, ովքեր ուտելիքները չեն խառնում և բոլորի տանը նույն բանից են ուտում։ Երա դելավ էլի։ Նինա ջան, Նինա ջան, ես ինչա վիճակը։ Իսկ ինչ ա վիճակս, իմիջալից ես պրոֆեսիոնալ բալետ պարող եմ, ունեմ շատ իժաշնի պլաստիկա։ Պլաստիկա? Պլաստիկա ինչն ունի, դու ոնց կարաս պլաստիկա ունենաս։ Ուզում ես սալտո անեմ տենաս։ Հելը փորձի։ Չո դե հելը ոտս պահի։ Չէ, լավ, հավատում եմ, մի արա։ Իմիջալուց ես շատ նեղված եմ, բոլորը տեսել եք, չէ, Արեմեն Պետրիի կուզես երկի տեսահոլովակը, իսկ սկզբանը այդ բալետ պարող աղջիկա տեղը ես պետք ալինեի, բայց վիցիցիլի իրանք իմ նուր պարվեստը չգնահատեցին, մի հատ բոլորը ուշադրությունը էկրանին, հա? Կոդիմաց կանգնած եմ ես, մի տղա, ով պարզապես, շատ սիրում եք ես, իմ աչկերն ես դու, կեզանով ես այս կյանքում, զգացմունքներս եմ կարդում, որ սեր ունեմ մարդու, որ սեր աշխարհն առանց կարտեր, երկուսով նայենք մենք դու, հենց այդ կետը ամենուր, դառնալու է դուր, երազան տեպի, երկնքին հիմա կպիր, կտեսնես ձերքի տապին, սեր է գրվելու. Բանական տրամադրության տրամաբանական տարբերակ։ Արտերկրում հաղորդման այս թողարկումն ամբողջությամբ դիտեք Shunt Digital TV հավելվածով, իսկ Հայաստանում MTS TV հավելվածով Vivacell MTS-ի Viva XY սակագնային պլանների շրջանակում մինչև հունվարի 31-ը ներառյալ առանց փաթեթի մեգաբայթերը սպառելու և հավելյալ վճարի, բացառությամբ Viva 1500 սակագնային պլանի, երկու հավելվածների դեպքում էլ կարող եք օգտվել քեչափ հնարավորությունից։